Ninoț Mindai, comunat Zaraițan Așhatachit, nere hetiotni ceana par macreții saruții hast șeștiți. Vește este rațat arațian paciarul mai trei dar țan ananțaneli. Era na cain ancaion germastician, mert haleți numer ziună, mert țareți num. Dra hetevankov ca achișat ceana parner patveți saruțov. Nemant esan este astfel naiv pentru nacam porotsum. Այսօր կոմունալ ծառայության աշխատակիցները բահերով սուր գործիքներով կոտրեցին սարսի ամուր շերտը և ճանապարհի այդ հատվածը դարձրին անցանելի։ Դուք լավ գիտեք, ձենի արատ պատճառներով ձյունը շատ է, շատ ձյուներ կուտակվե կենտրոնական փողոցի վերա, Ենոշ խանգարում էր համ մայթերուն էլի որ երթևեկության համար ժողովրդին թե սարել էր ինքը այդ գրեդերները որ մոր մաքրում են ավազն այդ խառը մի քիչ հալել ու սարել է շատ դժվար էր այսօր աշխատողներն ճամփեցինք լոմերով լապատկաներով ձերքերով մաքրել տավինք տրակտորներ հետ ուղարկեցինք որպեսզի բառնա տանի մաքուր լինի ու չխանգարի ժողովրդի երթևեկությանը որպեսզի աշխատում ենք որ մեր քաղաքը միշտ գեղեցիկ լինի Բայց գեղեցիկ մաքուր